Այս ոչնչով աչքի չընկնող ռոբոտին մեծ ապագա է սպասվում, քանի որ այն դառնալու է մթերք եւ ոչ մեծ փաթեթներ տուն առաքողը։ Ըստ Լոնդոնյան Starship Technologies ընկերության, ռոբոտը հարմարավետ է անվտանգ եւ էկոլոգիապես մաքուր։ Դուք նախկինի պես առցանց պատվերներ եք կատարում, սակայն առաքչի փոխարեն պատվերը ձեր տուն է բերում ռոբոտը։ Էլեկտրական ռոբոտը կարող է ճամփորդել մինչև 5 կիլոմետր ժամում 6.5 կիլոմետր արագությամբ։ Այն կարող է բեռնել մինչև 9 կիլոգրամ, 2 մթերապարկ կամ փոքր փաթեթներ եւ առաքել կես ժամվա ընթացքում։ Հաճախորդները բջջային հավելվածի միջոցով որոշում են առաքման ժամը ըստ իրենց ցանկության։ When you find it convenient for you, you call up the delivery. Ձեզ հարմար ժամանակ կարող եք սմարթֆոնի օգնությամբ պատվեր կատարել եւ մեր ցանցի մոտակա մասնաճյուղից բեռնված ռոբոտը կուղևորվի ձեր տուն։ Հաճախորդները սմարթֆոնի միջոցով կարող են նաեւ հետեւել ռոբոտին եւ բացել այն։ Ռոբոտը խիստ պաշտպանված է հնարավոր գողություններից։ Ռոբոտը, ինչպես ասում են մասնագետները, զինված է 9 տեսախցիկներով եւ մշտապես միացված է համացանցին։ Այն ունի նաեւ GPS տեղորոշման համակարգ։ Ռոբոտի վրա կա բարձրախոս, որի միջոցով օպերատորը հաղորդակցվում է մարդկանց հետ։ Լոնդոնում փորձարկման ժամանակ ռոբոտը դրական արձագանքներ է ստացել անցորդներից։ Նրանց խոսքերով, առաջիկա տասնամյակներում, կարծում եմ, ասում են նրանք, փողոցներում նմանատիպ բազմազբաղ ռոբոտներ շատ ենք տեսնելու։ Շատ տպավորիչ է, ասում է Սմարթը, այս փոքր ֆուտուրիստական արարածը, խելացի գաղափար է։ Starship Technologies ընկերության խոսքերով, ռոբոտները փաթեթները ավելի արագ կառաքեն, ընդ որում գրեթե անվճար։ Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։